Ինչպես հաղթահարել դեռահասության ճգնաժամը։ Դեռահասության տարիքում կարելի է նկատել հետևյալ դրսևորումները։ Դեռահասը ցուլանում է դասերն անելիս, դժվարանում է կենտրոնանալ, շուտ է հոգնում։ Նա ունենում է տրամադրության կտրուկ փոփոխություններ, դեռահասը դառնում է ինքնամփոփ, չի կիսվում ծնողների հետ, ցանկանում է երկար ժամանակ մենակ մնալ սենյակում, դժվարություններ է ունենում հասակակիցների հետ շփումներում։ Դեռահասը հաճախ է ունենում նյարդային պորտկումներ, նա չի լսում իր ծնողների ասացները, չի ցանկանում լսել տարբեր տեսակի խորհուրդներ, արժեզերկում է ծնողների խորհուրդները։ Դեռահասները նաև հաճախ ձգտում են ազատվել ծնողների վերահսկողությունից։ Անկեղծորեն հետաքրքրվեք երեխայի վիճակով, թողեք, որ նա ազատ արտահայտվի առանց գնահատականների և քննադատության։ Խոսեք հավասարը հավասարի նման, խուսափեք հրամայական տոնից։ Մի ծաղրեք նրա հետաքրքրությունները, նա դա կարող է ընդունել որպես անձնական վիրավորանք։ Դեռահասին պատմեք ձեր դեռահասության տարիների մասին, ինչպես եք շփվել ձեր հասակակիցների հետ, խոսեք առաջին սիրո մասին։ Ցույց տվեք ձեր երեխային, որ անկախ նրա վարքից դուք շարունակելու եք սիրել և պաշտպանել նրան։ Կարող եք գրանցվել կանահոգեբանական կենտրոնի դեռահասների ակումբին։ Ակումբը վարելու եմ ես, հոգեբան Լիլիթ Հարությունյանս։ Ակումբի հանդիպումները տեղի ունենալու շաբաթական 1 անգամ։ Սիրով կսպասենք։